Փետրվարի 11-ին Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցած հերթական աշխատանքային խորհրդակցությունը վարում էր Վանաձորի փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանը։ Նիստի ընթացքում նշվեց, որ Վանաձորում տեղակայված բոլոր ընտրատեղամասերը պատրաստ են սահմանված կարգով անցկացնելու Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունները։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Գագիկ Աղաբաբյանը նշեց, որ արդեն պատրաստ են փետրվարի 15-ին կայանալիք Արտ-Էքսպո ցուցահանդեսին։ Նիստի ընթացքում Հայաստանի Հանրապետության ոստիկանության Լոռու մարզային վարչության Վանաձորի բաժնի պետի տեղակալ Միքայել Չոբանյանը նշեց, որ նախորդ շաբաթ գրանցվել է հանցագործության 11, յուրացման 1, կողոպուտի 1, բնակարանային գողության 1, անձնական ունեցվածքի գողության 3 դեպք և 2 ճանապարհատրանսպորտային պատահար։ Վերնշված դեպքերից չի բացահայտվել անձնական ունեցվածքի 2 դեպքերը։ Նախկինում կատարված անձնական ունեցվածքի գողության դեպքերից բացահայտվել է մեկը, խարդախության մեկ դեպքի բացահայտվել նախկինում կատարված, ինչպես նաև օպերատիվ դրամերը իրացնելով, հայտնաբերվել է 2 թմրանյութի դեպք և զենքի ապօրինի պահման 2 դեպք։ Նախորդ շաբաթ վերացվել է ջրագծի 12 վթար։ Այս պահին վթարավերական նողական աշխատանքներ են տարվում Տարոն և Տավրոս թաղամասերում։ Նիստի ընթացքում Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնին տեղեկացվեց, որ քաղաքապետարանը և ոստիկանությունը բողոքներ են ստացել կապված թափառող կենդանիների հետ։ Տարվա սկզբից բյուջեի մուտքը կազմել է 76.980.700 դրամ։ Տաթևիկ Ղազարյան, Պավել Պետրոսյան, Միքերուս ընկերություն։